Մենք շարունակում ենք Բարի Լույս Հայերը Փանարմենյանի եթերում եւ ծրագրի այս հատվածում խոսում քաղաքական վերլուծաբան քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ։ Բարի առավոտ Հայկ, շնորհակալություն աշխատանքային շաբաթը մեզ հետ մեկնարկելու համար եւ արժևում քննարկելու ենք թեմաներ, որոնք կարեւոր են եւ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի Արցախի եւ Սփյուռքի համար։ Հայկ, երևի թե մեկնարկենք Ռուսաստանի արտգործնախարարի վերջին հայտարարությունից, Լավրովի հայտարարության ընթացքում մենք ակնհայտորեն հասկանում ենք, որ Հայաստանը ամբողջական ցուցակ դեռ չի ներկայացրել կապված գերեվարված մեր հայրենակիցների եւ զինվորների հետ, մինչդեռ Ադրբեջանը դա արել է եւ ստացել փաստորեն իր ժողովրդին։ Այս պարագայում Լավրովը նշում է, որ առաջին ժամկետում, առաջին փուլում ներկայացվել է այն անունները, որոնք վերադարձվել են Հայաստան, եւ դրանից հետո ամբողջական ցուցակ Ռուսաստանը չի ստացել եւ մինչ օրս չի ստանում։ Ինչպես կգնահատեք այս վերաբերմունքը նաեւ գերեվարված մեր հայրենակիցներին մեր իսկ իշխանությունների կողմից։ Կասկած չկա, ակնհայտ է, որ ընդհանրապես զինծառայողների եւ քաղաքացիական անձանց նկատմամբ այս իշխանությունը լիովին անտարբեր է, եթե մեղ արտահայտենք, իսկ եթե անկեղծ խոսենք եւ բաց ապաթքած ունի։ Ինչու՞ դա մենք տեսնենք պատերազմի ժամանակ, թե ինչպես վարվեց պատերազմը, իմ եւ ոչ միայն իմ շատ-շատերի խորին համոզմամբ կանխամտածված պարտության գնաց։ Այս իշխանությունը ամեն ինչ արեց, որպեսզի պարտվեն, եւ ընթացքում զոհաբերեց բազմ քաղաքացիների, որպեսզի դա ներկայացնի որպես, այսպես իբրև թե պայքարեց։ Եվ այդ մասին անգամ զարմանալիորեն անուղակի խոստովանություն է արել երկրի ղեկավարի պաշտոնը զբաղեցնող մարդը։ Հիմա սա ունի երկու Լավրովի ներկայացրած ունի երկու դրդապատճառի համոզմամբ։ Առաջինը դա այն է, որ չեն ցանկանում, որպեսի թիվ հրապարակվի, որպեսի հայտնի դառնա, թե քանի հոգի է գերի, դարձյալ իրենց իշխանությունը պահպանելու համար չեն ցանկանում պաշտոնական Երևանում, եւ այդ պատճառով ուղղակի ցուցակ չեն ներկայացնում կամ հստակ թվեր չեն ասում ոչ հայաստանցիներին եւ հայերին, եւ ոչ այս հարցում միջնորդի պարտավորություն ունեցող Ռուսաստանի։ Եվ ակնհայտ է նաև, որ Ռուսաստանը իր վրայից մեղքը թոթափելու համար բացահայտում է ճշմարտությունը այս հարցում։ Երկրորդ հանգամանքը այն է, որ իմ խորին համոզմամբ Փաշինյանը ունի ներքին պայմանավորվածություն Ալիևի հետ երկարաձգելու գերիների հանձնման խնդիրը, գերիների ստացման խնդիրը, և իրական ճնշում չգործադրելու, տեսանք, որ ամսի 11-ին գնաց Մոսկվա և մինչդեռ Հայաստանում անդադ շեփորը հարում էին, որ քննարկվելու է գերիների հարցը, բայց ընդհանրապես ոչ մի արդյունք չարձանագրելով, այնուամենայնիվ ստորագրած վիզը ծուռ մնաց նույն սրահում Ալիևի հետ, հետո նաև ինչպես պարզվեց պաշտոնապես ընտրել է նաև Ալիևի հետ, դրանից հետո վերադարձել է Հայաստան, այսինքն որևէ արդյունք չի արձանագրել գերիների հարցում, սա նույնպես մեկ վկայություն է այն թեզի, որ ներքին պայմանավորվածություն կա Ալիևի հետ, որպեսզի բոլոր զիջումները կարողանան ներկայացնել իբրև թե գերիների հանուն արվող զիջումներ, քանի դեռ գերիները վերադարձված չեն, ապա ըստ այդ հանցավոր դրամաբանության պետք է գնալ զիջումների, և դա նաև լուրջ լծակ և գործիք է Ալիևի ձեռքին Հայաստանի դեմ, և ընդհանրապես այս ողջ խաղում, որը ինքը խաղում է այսպես կոչված Փաշինյանի հետ։ Այնպես որ շատ կեղտոտ և անմաքուր մոտիվներ եմ տեսնում սրա հետևում, որովհետև անպատկերացնելի է, որ ուղղակի պետությունը կարող է իր գերիների ամբողջական ցուցակներ չտալ, և ընդհանրապես երկրորդ մասի մասով գրեթե ցուցակներ չտալ, և այստեղ կասկածել այդ հանգամանքին արդեն հատկապես այս հայտարարությունից հետո Մոսկվայից դառնում է անհեթեթ։ Հատկապես այս օրերին ինձ մեղմ ասած զարմացրեց իմ քայլական Լենա Նազարյանի հայտարարությունը լրատվամիջոցներից մեկին հայկական, առայն որ ռևաշիստական նկարտումները ու տրամադրությունները հետադիմական են,
vorakvum ir kogmits, sayne bolor ayn tsankutyunere kam zargatsumere, voronk hetagayum napatakaghovats klinen Artsakhe yet berelu kam ait arumov mer dirkhere amrapndelu, irents kusaktsutyan kam hents ir kogmits vorakvum en vorpes hetadimakan. Այս կոնտեքստում, որքան էլ որ իհարկե կեղծ ժողովրդավարությունը եւ գլոբալիզացիոն արժեքները լվացած լինեն մարդկանց ուղեղները, միևնույն է ազգային ինքնության ինչ որ շերտ կա եւ ինչ որ չափանիշ կա, որը պետք է պահպանել եւ միաժամանակ այդ հայտարարությամբ ստիս նաեւ ջուր է լցվում վարչապետի տիկնոջ հայտարարության առայն, որ մեր զինվորները եւ պաստորեն հայերը զոհվել են հանուն ոչնչի։ Գոնե այդքանը պետք է հասկանալ, որ պատերազմից անցել էր ընդամենը մի քանի փաստորեն տասնյակ օրեր եւ վերքերը դեռ թարմ են, զոհվածների ծնողները դեռ սկում են եւ փաստորեն հայտարարել, որ այդ ցանկությունները ապարդի ունեն կամ հետադիմական, նշանակում է նաեւ ստվեր գցել այդ զոհվածների հիշատակին։ Ըստ ձեզ ինչպիսին է նրա այսպես գնահատականը եւ վերլուծությունը այդ հարցի վերաբերյալ։ Մեկ նախադասությամբ եթե ձևակերպենք, ապա դա բացահայտորեն դավաճանական հայտարարություն է եւ լիովին տեղավորվում է կատարվածի, այսինքն այս ամբողջ իրադարձությունների շղթայի դրամաբանության մեջ։ Եթե մենք մեղադրում ենք այս արդեն ապօրինի եւ արդեն ոչ լեգիտիմ իշխանությանը հատուկ պարտության տանելու մեջ երկիրը եւ բանակին, ապա պետք է հասկանանք, որ այսպիսի հայտարարությունները դրամաբանական շարունակություն են, որոնք միտված են ամրագրելու մարդկանց ուղեղներում և մտքերում պարտվողականություն, հանձնվողականություն, հաշտվողականություն արդյունքների հետ։ Բայց պիտի նաև մի բան հասկանանք, որ հիմա ցավոք սրտի ժողովրդը ամեն կերպ փորձում է իրենից հեռու վանել հաջորդ պատերազմի մասին միտքը։ Ես մի քանի անգամ այդ մասին ասել եմ, առաջին հերթին հայ ժողովուրդը, եթերևս այն բացառիկ ժողովուրդներից մեկն է աշխարհում, որ բարի նորությունների ճակերտների մեջ հաշիշա մոլ է, այսինքն հաշիշի պես սպառում է բարի նորությունները եւ բարի հույսերը եւ չի փորձում իրականությանը նայել եւ դրա հետեւանքով սարսափում է պատերազմի հեռանկարից առանց հասկանալու, որ եթե ինքը ապրում է եւ ապրելու է այն տարածաշրջանում, որտեղ ապրում է, ինքը պերմանենտ, այսինքն մշտականորեն, անվերջորեն գտնվելու է պատերազմների մեջ եւ իր նպատակը պետք է լինի այդ պատերազմները երկարաձգելը, հետաձգելը, այնքան ուժեղ լինելը եւ դառնալը եւ այնպեսի ուժեղ դաշնակիցներ ունենալը, որ այդ պատերազմները շատ ուշուշ տեղի ունենան, եթե տեղի են ունենալու, եւ ավարտվեն հաղթական ավարտներով, որի արդյունքում Հայաստանը վերջ ի վերջո կարող է հասնել այն իրավիճակին, որ այլևս պատերազմներ իր դեմ չսանձազերծվեն գոնե երկար ժամանակով։ Այս մտայնությունը չկա Հայաստանում, չկա հայ ժողովրդի մեջ, չեն հասկանում եւ լուծումը փորձում են նաեւ ոմանք գտնել իբրև թե խաղաղության մեջ, առանց հասկանալու, որ խաղաղություն անհնար է։ Խաղաղություն կլինի միայն այն ժամանակ, երբ Հայաստանը եւ հայերը վերածվեն եւ տեղը դառնա Ադրբեջան կամ Թուրքիա, որը միևնույն բանն է, վերջիվերջո իրենք ձգտում են միասնական պետության իրենց ազգային գաղափարի վերջնակետը։ Սա մենք չենք հասկանում, այս սարսափելի պատերազմից հետո ճնշված ենք եւ դրա համար շատերը անգամ մարսում են, եթե ոչ այս դավաճանական բարերը այդ իմ կարծիքով տգետ եւ տխմար աղջկա, այլ նաեւ ուղակի մարդիկ չեն կարողան, փորձում են գիտեք բարի ցանկությունները ներկայացնել որպես հնարավոր իրականություն, բայց դա երբեք այդպես չի։ Անհնար է պատերազմներից խուսափել, որովհետեւ Թուրքիա եւ Ադրբեջանի նպատակը Հայաստանին եւ հայ ժողովրդին ոչնչացնելն է, որովհետեւ իրենց պետք է տարածքը, իրենք մեզ հետ այլ խնդիր ըստերության խորքում չունեն։ Մենք իրենց խանգարում ենք, որպեսզի իրենք վերահսկեն այն տարածքը, որը պատմականորեն մերն է եւ որի վրա մենք հիմա շարունակում ենք, որի մի հատվածի վրա մենք շարունակում ենք բնակվել, եւ այդ ցանկությունը չի փոխվել։ Ընդհանրապես Ադրբեջանի պետությունը ստեղծված է հատկապես հիմա, հատկապես երրորդ հանրապետությունը, Հայաստանին եւ հայերին ոչնչացնելու գաղափարախոսության վրա։ Հանեք այդ գաղափարախոսությունը կամ դարձրեք այն անհասանելի եւ Ադրբեջանի պետություն գոյություն չի ունենա։ Այդ գաղափարախոսությունը միացավ նաեւ Պակիստանը պաշտոնապես եւ նաեւ միասին փաստորեն ռազմական վարժություններ իրականացնելու համաձայնագիր ձեռք բերեցին, եթե չեմ սխալվում,
Եվ սա ավելի է, չէ՞, ահագնացնում վտանգ, ավելի է, այսպես շոշափելի դարձնում հետագայում այս հարցի առավել լայն, այսպես ագրեսիայի կիրառում այս հարցի դեպքում։ Իհարկե, բայց առանց Պակիստանի էլ միայն Ադրբեջանի ուժերով կամ միայն Թուրքիայի ուժերով կամ երկուսի ուժերն էլ բավական են, որպեսզի մենք հասկանանք եւ պահվածքը, որ լինելու է հաջորդ փուլը պատերազմի, դա անխուսափելի է։ Եվ գիտեք ինչն է ցավալին, որ քանի որ այս ռեժիմը դեռևս հեռացած չէ իշխանությունից Հայաստանում, որևէ քայլեր ըստ էության շատերի գնահատականով եւ տեսնելով ընդհանրապես չեն կատարվում բանակը վերականգնելու, դաշնակցային նոր հարաբերություններ ստեղծելու, հիմնադրելու եւ առաջ տանելու համար։ Միջդեռ Ադրբեջանը անում է ամեն ինչ, որովհետեւ Ադրբեջանը գիտի բազմավեկտոր կոալիցիոն քաղաքականության ուժը, տեսեք, անկախ Միացյալ Նահանգները որևէ պատերազմ սկսելիս կամ վարելիս առանց դաշնակիցների աշխատում է դա չանել։ Գրեթե երբևէ վերջին 50 տարիների մեջ առնվազն որևէ ռազմական կամպանիա Միացյալ Նահանգները չի վարել առանց լուրջ դաշնակիցների, մի պետություն, որը ըստ էության ամենահզորն է աշխարհում։ Այնուամենայնիվ դաշնակիցներ իր հետ ռազմական գործողությունների մեջ ներառել է Միացյալ Նահանգները։ Հայաստանը դա չի անում։ Եվ պիտի հասկանանք, որ Պակիստանին հակադրելու կա շատ լավ տեխնացում Հնդկաստանը, բայց Հնդկաստանի հետ հարաբերությունները եւ Հնդկաստանի հետ աշխատանքները այս ուղղությամբ զրոյական են։ Ինչու՞, որովհետեւ եթե կա իշխանություն, որի գեր նպատակը սեփական երկիրը ճշնամուն հանձնելն է եւ որը ըստ էության հանդիսանում է կամ գործում է ավելի շուտ որպես ճշնամուն գործակալ շատ-շատերի գնահատականի համաձայն, ապա այստեղ ինչի մասն ենք խոսում։ Պակիստանն էլ կլինի, դրան կարող են միանալ բազում այլ պետություններ, եւ հիմա տեսնում ենք, որ իսլամական կազմակերպության շրջանակներում, որը միջազգային լուրջ ցանրակշիռ կառույց է, մեծ արշավ է վարվում Հայաստանի դեմ նոր դաշնակիցներ Ադրբեջանի համար նվաճելու առումով։ Եվ սա լուրջ խնդիր է, միշտ այդ կազմակերպությունում Հայաստանը ունի բարեկամներ, եւ Հայաստանը այդ բարեկամների հետ մինչեւ այսօր ընդհանրապես որևէ աշխատանք չի կատարել։ Անգամ Իրանի հետ այս շրջանում աշխատանքները գրեթե բացակայում էին կամ գոնե լայն զանգվածները դրանց մասին տեղյակ չեն, միայն մի վերջին հարցազրույցով պարզ դարձա, որ Իրանն ու Վրաստանը այնուամենայնիվ դրական առումով իրենց չեզոք են դրսևորել, դա էլ ազգային անվտանգության նախկին պաշտոնակատարի, ղեկավարի պաշտոնակատարի հայտարարությունից էր, մինչդեռ որևէ պաշտոնական հայտարարություն երկրի գործող իշխանություններից կամ արտգործնախարարությունից այս ընթացքում չի եղել։ Այ ինչպես է գնահատում պատերազմի ընթացքում կամ գոնե հետ պատերազմական շրջանում մեր այլ երկրների հետ համագործակցություններից դաշնակցական ինչ-որ իրավիճակից, թեկուզ Իրանի հետ։ Այդ տեսեք, Իրանի հետ ընդհանրապես հարաբերությունները ոչ միայն պատածվել են, այլև պատերազմի ժամանակ իմ խորին համոզմամբ եւ նաեւ որոշակի այսպես վելուցական տվյալներով արվել է ամեն ինչ, որպեսզի Իրանը Հայաստանին չօգնի, արվել է պաշտոնական Երևանի կողմից։ Սա լրջագույն հանգամանք է, բայց դարձյալ տեղավորվում է այն նույն համատեքստում, որի մասին արդեն խոսեցի, որ Հայաստանի իշխանությունը ամեն ինչ արել է, որպեսզի երկիրը գնա հատուկ պարտության, եւ ամեն ինչ է արել դրա համար՝ ի հակառակ ժողովրդի ցանկության չպարտվելու եւ հաղթելու, ի հակառակ մեր հերոսների մարտի դաշտում անհավանական պայքարի եւ անհավասար պայքարի, դրա արդյունքում նաեւ անհավանական։ Բայց կան այլ սարսափելի հանգամանքներ նույնպես, օրինակ կան լուրջ տվյալներ, որ Ֆրանսիան առաջարկել է շատ լուրջ օգնություն Հայաստանին եւ այդ օգնությունը ուղղակի մերժվել է պատերազմի ընթացքում, եւ սա նրանց համար, ովքեր ասում են, որ իսկ արևմուտքը կողքից կանգնած նայում էր, ոչինչ չէր անում եւ այլն, հիմա փաստերի առումով դարձյալ կգտնվեն մարդիկ, ովքեր կասեն, ինչ փաստեր կոնկրետացրեք ավելի, այսպիսի բաները, փաստեր ոչ փորձագիտական դաշտում, ոչ հասարակական դաշտում ձեռք բերելը գրեթե անհնար է միշտ, որովհետև եթե ենթադրենք եղել են զանգեր ամենաբարձր մակարդակում եւ այդ մասին եղել է արտահոսք տեղեկատվության կամ եղել են առաջարկներ, դրա վերաբերյալ ինչպիսի փաստ կարող է ունենալ այս կամ այն գիտնականը, վերլուծողը, վերլուծաբանը, քաղաքագետը կամ քաղաքացին։
ինչպիսի փաստ է պիտի ունենան։ Պետք է կողքը նստած ձայնագրիչով ձայնագրեն, ենթադրեն երկու պետությունների ղեկավարների զրույցը։ Հա, բայց տվյալները եւ տեղեկատվությունը արտահոսք ունենում են, որովհետեւ լինում են մարդիկ, որոնք դրա վկան են լինում կամ որոնք ներքաշված են լինում որոշակի տեխնիկական առումով կամ տեղեկատվություն են ստանում խոսքերի միջոցով, այսինքն եւ այսպիսի տվյալներ մերթ ընդ մերթ հայտնվում են հանրային դաշտում, դրանց մի մասը շատ արժանահավատ է, մի մասը արժանահավատության առումով շատ արժանահավատ չէ, բայց այնուամենայնիվ հիմա կոնկրետ Ֆրանսիայի մասով ես կարծում եմ, որ այդ տեղեկատվությունը շատ վստահելի եւ շատ արժանահավատ է։ Եվ ինչու է մերժվել Հայաստանի կողմից, իմիջիայլս պետք է համատենք նաև Ռուսաստանի նախագահի պաշտոնական հայտարարության հետ, երբ ասեց, որ շատ երկար ժամանակ իրենք ուղղակի Փաշինյանը ուղղակի իրենց չեր դիմում եւ չեր խոսում։ Անգամ Ռուսաստանը, որը ուղղակի շահագրգռված եւ ներգրավված կողմ էր այս պատերազմի ոստիկանության։ Այնպես որ տեսեք, բացահայտ է, այսինքն կարծում եմ շատ քիչ ստապ մտածող մարդիկ կասկածներ ունեն, որտեղ ունեցել ծրագրված դավաճանություն, ծրագրված երկիրը պարտության տանելու գիծև արվել։ Եվ այստեղ շատ բան ավելացնելու այլևս չի մնում թերևս։ Շատ լավ, կարճատև գովազդային դաթարից անմիջապես հետո մենք շարունակենք զրուցել Հայկ Մարտիրոսյանի հետ, քննարկելով եւ հայաստանյան եւ աշխարհակաղակական ընդհանուր զարգացումները, որոնք անմիջականորեն առնչվում են Արցախի եւ հայաստանյան թեմային։ Այդ ամենը ռոպեներ անց։ Մենք շարունակում ենք Բարի լույս հայերը Փանարմենյանի եթերում, շարունակաբար զրուցելով քաղաքագետ եւ վերլուծաբան Հայկ Մարտիրոսյանի հետ։ Հայկ, հունվարի 15-ին Ալիևի անունից մարդու իրավունքների Եվրադատարան ներկայացրեց գանգատ ընդդեմ Հայաստանի, եւ իհարկե գանգատը կապված է իբրև թե ադրբեջանական տարածքներում գույքից սկսած մինչեւ այլ ասպեկտներում վնասների վերաբերյալ, եւ որպես փոխհատուցում իհարկե նաեւ նշվում է գումար։ Սա իհարկե դեռ հարց է, արդյոք այս դիմումը կբավարարվի, արդյոք այս գանգատը կստանա համապատասխան արձագանք թե ոչ, բայց ակնհայտորեն նկատում ենք, որ հայկական կողմը առանձնապես ջանք ու երանդ չի գործադրում հակազդելու նույն հարթակում Ադրբեջանին եւ ներկայացնելու իրավամբ փաստերով ֆոսֆորային զենքի կիրառումից սկսած մինչև փաստորեն ժողովրդի տարհանում, սա փաստ է, որը շրջանցել մարդու իրավունքների Եվրոդատարան չի կարող, բայց Հայաստանում համապատասխան աշխատանքներ չեն իրականացվում։ Այդ առումով ինչպես կգնահատես։ Հայցը իհարկե Ադրբեջանի այս պահի դրությամբ դեռևս հասանելի չէ ոչ կայքում դատարանի եւ ոչ ընդհանրապես հանրային տիրույթում։ Այդ առումով խնդիր կա հասկանալու կոնկրետ ինչպիսի ձևակերպումներ են եւ ինչ է, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ այո, շատ ճիշտ եք նշում, Հայաստանը ընդհանրապես ոչինչով ըստեյության չի զբաղվում որպես պետություն հիմա։ Եվ տպավորություն է, որ շահագրգռված են Հայաստանի ներսում ոմանք ուղղակի երկիրը տանելու վերջնական կողմանալ։ Դա արդեն մենք արձանագրեցինք իհարկե, բայց անգամ այս թեմայը, որովհետև հայցեր պետք է Հայաստանը առաջինը ներկայացնել։ Երկրորդ հերթին մի բան, որի մասին մենք արդեն մի քանի տարի խոսում ենք, գալիս է դառնալու իրականություն։ Դա այն է, որ եթե Հայաստանը չի հայտարարել այդ տարածքները Հայաստանի Հանրապետության տարածք համաձայն ազգերի լիգայի որոշման, որը ըստ էության ՄԱԿ-ի նախադեպներ եւ ՄԱԿ-ին նախորդող կառույցներ, ՄԱԿ-ից առաջ ՄԱԿ-ներ, եթե պատկերավոր ասենք, և նաև Ուդրով Վիլսոնի, նախագահ Ուդրով Վիլսոնի իրավարար վճռին, որը միջազգային բարձրակույտ դասի փաստաթուղթ է եւ ճանաչված եւ վերջնական, եթե Հայաստանը դրան հողում չի անում եւ իր ողջ կոնցեպտը չի կառուցել դրա վրա, անչափ դժվար է լինելու հիմա միջազգային արձաններում պայքարել եւ ապացուցել, որ այդ տարածքները հայկական են եւ հայկական ներկայությունը, հայկական զինված ուժերի ներկայությունը այդ տարածքներում եղել է օրինական եւ հետեւաբար վնասներ չեն հասցվել Թշնամուն, այլ մարտական գործողությունների արդյունք են հանդիսանում, օրինակ քաղաքների կամ գյուղերի ավերածությունները նախկինում ազատագրված, հիմա դարձյալ գերեվարված եւ կորսված տարածքներում եւ նաեւ խորթային լղին սահմաններում, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում,
որը դավադրաբար եւ դավաճանաբար Հայաստանում, մեծ Հայաստանում ճանաչվում էր որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, բայց իրականում Լղինն էր, դա Արցախ չէր։ Արցախի մի մասը։ Եթե փորձենք համեցեք, այս առումով շատ լուրջ խնդիր կա, ես չգիտեմ ինչպես պիտի պայքարենք, բայց մյուս կողմից նաև ասեմ մի շատ կարևոր բան, որի մասին գրեթե չեն խոսում, մենք ունենք լուրջ խնդիր միջազգային իրավունքի մասնագետների, որովհետև միջազգային իրավունքը եւ երեկես հարցը հենց քննարկում էինք իմ ընկեր Արապապյանի հետ, միջազգային իրավունքը դա ըստ էության իրավաբանության հետ, մեր պատկերացրած եւ մեր իմացած իրավաբանության հետ քիչ կապ ունի, դա հիմնականում քաղաքագիտական եւ դիվանագիտական, նաեւ պատմագիտական ուղղություն է, եւ մենք չունենք միջազգային իրավունքի բացի Արապապյանից մասնագետներ, որոնք պետք է նաև զուգահեռաբար ունենան զուտ իրավաբանական որոշակի կրթություն հավանաբար կամ ցանկալիորեն, եւ նաև մասնագիտացին։ Այդպիսի մասնագետներ չունենք հիմնականում, եւ նրանք, ովքեր կան, պետք է լինեն դրսից, դրսում եղածներն էլ անշահախնդիր կարծում եմ, որ դժվար թե աշխատեն, սա շատ լուրջ խնդիր է։ Մինչդեռ Ադրբեջանը վարձում է, ունի և կապեր է հաստատել և արդեն թիմեր է կառուցել աշխարհի լավագույն մասնագետներից բաղկացած, և դա շատ թանկ հաճույք է։ Այսինքն, եթե մենք չունենք ինքնակամ կամավոր սկզբունքով աշխատելու ցանկություն հայտնող բարձրակարգ մասնագետներ, ակնհայտորեն չունենք նաև գումար, որտեղ դա միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր դոլարների հարց է, ես չգիտեմ մենք այս հարցը ինչպես ենք վարելու, մեր հույսը մնալու է դատարանի այսպես բարետրամադրվածության վրա, ինչպես միշտ, այլ խոսքերով ասած, մեր հույսը դնելու ենք Աստծո վրա։ Ընդհանուր առմամբ, հավանաբար, չգիտեմ, սա քաջ չել գիտակցում երկրի գործող իշխանությունները, իմ քայլականները, որովհետև նրանց ուշադրության կենտրոնում այժմ միանգամայն այլ թեմաներ են, ոչ ռազմագերիներն են, ոչ այսպես երկրի սահմանների ավելի բարեհաջող տարանջատումը, եւ ոչ էլ իհարկե եվրոպական տարբեր ատյաններում Հայաստանին ներկայացնելու մեր ազգային ու պետական շահերը, այլ հակառակը նրանք սևեռված են ընդդիմության դեմ եւ ընդդիմության գործողությունների դեմ։ Դա է փաստում նաեւ այսօրվա ազգային ժողովի նիստում իմ քայլական մի պատգամավորի հայտարարություն, ու մարուն ազգանունը ես չեմ էլ հիշում, ակնհայտ պարզ պատճառով, որ նա առաջին անգամ էր հավանաբար ելույթ ունենում, եւ այնուամենայնիվ շարունակում է ապացուցել այն որակումը, որ նրանք մոտավորապես պայուսակի դեր են կատարում, առ այն, որ երկրի գլխավոր խնդիրը շարունակում է մնալ ընդդիմությունը։ Մինչդեռ պետք է հաշվի առնել, որ իմ քայլը եւ առասարակ Նիկոլ Փաշինյանը իշխանության եկա որպես ընդդիմություն, եւ այդ առումով ընդդիմությանը խոսքի հնարավորություն կամ որոշակիորեն նաեւ հարթակներ տրամադրելու ոչ միայն ցանկություն նրանց մոտ պետք է որ լինի, այլ նրանց իշխանության եկած արժեքների տրամաբանությունից ելնելով նաև համապատասխան հարթակ նրանք պետք է ստեղծեն ընդդիմության համար։ Արդյոք սա չի հակասում այն արժեքներին, որով նրանք եկան իշխանության։ Իշխանության եկան ժողովրդի հույսերով, այդու նաև իմ հույսերով, բայց պարզվում է, որ այդ արժեքներով չեկան իշխանության։ Իշխանության եկան ըստ էության երկիրը հանձնելու արժեքը դավանելով։ Հիմա ցավոք սրտի դուք հետաքրքիր բան եք ասում, ասում եք, որը հավանաբար առաջին անգամ էր, այո, շատերիս համար թվում է, թե առաջին անգամ էր ելույթ ունենում, բայց ցավոք սրտի փաստ է, որ առաջին անգամ չէր, բազմաթիվ անգամներ, այսպես հրետանային մարդկոցի դեր է կատարել խորհրդանում այդ պատգամավորը, պետք է անունը նշեմ, որպեսզի մենք բոլորս իմանանք անուն առանուն, անունը Արփի Դավոյան է, բացեք կենսագրությունը, նայեք խորհրդարանի կայքում և կտեսնեք, որ մարդը եղել է, կարծեմ վերջին աշխատանքը եղել է վարչապետի օգնական, դրանից առաջ եղել է քարտուղարուհի գործավար, և դրանից առաջ 1-2 ինչ-որ անհետ անվանումներով տեղելում է, ավելի շուտ պաշտոններ է զբաղեցրել, աշխատել է, ոչ թե պաշտոններ է զբաղեցրել, և մարդը հայտարարում է, որ Հայաստանում ամենամեծ խնդիրը դա ընդդիմությունն է հիմա։ Բնորոշումներ տալ արդեն անիմաստ է, որովհետև մի բան, որ այդքան ակնհայտ է, թե դա ինչպիսի հայտարարություն է և ով կարող է իրեն այդպիսի բան թույլ տալ, դրանից հետո բնորոշումներ տալ անհետ է, բայց սա շատ կարևոր մի բան է նշանակում, սա ցույց է տալիս մեծ պատկերը այն իրողության և այն իրականության, որը կա իշխող վարչախմբի մոտ, դա ատելությունն է սեփական ժողովրդի հանդեպ, որը սեփական էլ չի, որտեղ իրենք ըստ էության թշնամական ուժ են։
da ատելությունն է երկրի հանդեպ, da ընդդիմության է, ինչպես դուք շատ իրավացիորեն նշեցիք, հիմնական խնդիր համարելն է եւ մնացած խնդիրներով չզբաղվել է։ Իրենց համար գոյություն չունի այլևս Արցախի խնդիր, գոյություն չունի հայության խնդիր, այդ խնդիրները լուծված են։ Իրենք պատրաստվում են քիրվայության, ծշնամու հետ պատրաստվում են ճանապարհներ բացելու եւ շատ հետաքրքիր բանի են պատրաստվում։ Հիմա արգելել են թուրքական ապրանքները, բայց պատրաստվում են բոլոր ճանապարհները բացել, որպեսզի թուրքական ոչ միայն ապրանքները, այլև ոչ թուրքական աշխարհը, այդ թվում եւ մարդիկ եւ ֆինանսները եւ տնտեսությունը լցվեն Հայաստան, հեղեղեն Հայաստանը, ջնջեն, ոչնչացնեն եւ դրանով Հայաստանը դառնա իրենց սիրելի Թուրքիայի մաս։ Գոնե փաստացիորեն սկզբնական փուլում, հետո նաեւ իրավականորեն։ Այստեղ շատ ասելու բան չկա, ճիշտ ասած։ Ամեն ինչ արդեն այնքան պարզ է, այնքան հստակ է, որ միայն անուղերները կարող են սա չտեսնել եւ չհասկանալ։ Մենք նաեւ ցանկություն ենք քննարկելու ընդդիմության գործողությունները եւ դրանց տրամաբանությունը, որովհետեւ ի վերջո որքան էլ որ գործող իշխանությունների դեմ արդարացիորեն տարբեր հանգամանքներ են առաջ բերվում, միևնույն է, ընդդիմությունն էլ կարծես թե որոշակիորեն անհասկանալի գործողությունների շարք է անցել, հանդիպումներ կազմակերպելով մարզերում, միաժամանակ նաև ցավով իմ կողմից նկատվում է, որ դեռևս կա այդ հնացած կարծրացած մտածելակերպը գնահատականներ տալու եւ այդ գնահատականներում անզգույշ լինելու, օրինակ, չգիտեմ, գյումրեցիները, ովքեր փակեցին Վազգեն Մանուկյանի ճանապարհը, նրանց հարցում պարոն Մանուկյանը շատ ծայրահեղ գնահատական տվեց, մոռանալով, որ այնուամենայնիվ նրանք են մեր հայրենակիցները եւ նրանք էլ իրավամբ իրավունք ունեն իրենց գնահատականը տալու իրավիճակին։ Լրագրողների այդ հանդիպումների ընթացքում ըստիս պարոն Մանուկյանը մի փոքր անհարգալից է եւ առանձնապես երկար չի զրուցում եւ հին մեխանիզմներն է կրկին առաջ բերում, որ իրենց կարծիքը եւ իրենց արած աշխատանքը առավել կարեւոր է, քան լրագրողներին այդ պահին։ Արդյոք այս անզգույշ մոտեցումը կամ բաց թողումները, որոնք ի դեպ կարող են բաց թողում չլինել ձեր կարծիքով, չի բերում նրան, որ ընդդիմությունը այնուամենայնիվ չի զգում ժողովրդի պուլսը եւ ժողովրդի զարկերակը։ Երկու հանգամանք ձեր ասացի հետ կապված, առաջինը ես չէի ցանկանա, որպեսզի ընդդիմադիր մի թևին մենք կոչենք ընդդիմություն հավաքական անունով, որովհետեւ ընդդիմության մեջ մտնում են եւ իմ կարծիքով ամենաիսկական ընդդիմությունը դա է, ազգային ողվացություն ունեցող ուժերը, եւ այսօր հրապարակում կա եւ կարծում եմ առաջիկայում չնայած կողքից ստեղծվելիք բազում այլ ուժերին, որոնք թերևս ճլատմանգից են տանելու այդ դաշտի, բայց այսօր միակ ուժը, որը իսկական ընդդիմադիր է եւ անկեղծ ընդդիմադիր եւ հալածված բոլորի կողմից հենց այդ պատճառով, որ որևէ մեկի կողմից չի առաջ մղվում ծրագրված կերպով, դա ազգային ժողովրդական վևերն է։ Այնպես որ կոչել 17-ի թևը կամ 18-ի թևը ընդդիմություն եւ ամբողջ ընդդիմությունը դնել դրա տակ, կարծում եմ ճիշտ չէ, լուրջ սխալ է, որը անում է հասարակության մի զգալի հատված կամ մատուցվում է այդպես շատերին Հայաստանի ներսում։ Երկրորդ հերթին, ինչ վերաբերում է Վազգեն Մանուկյանի արտահայտությանը եւ այն քննարկումներին, թե իբրև թե քաղաքական շատ գործիչներ վիրավորում են ժողովրդին, ես այստեղ տեսնում եմ մանիպուլյատիվ քայլ, իհարկե պիտի ընդգծեմ, որ ես Մանուկյանի որոշ արտահայտությունները լրջորեն քննադատում եմ եւ քննադատել եմ հրապարակայնորեն եւ ամենևին չեմ հանդիսանում, ակնհայտորեն չեմ հանդիսանում 17-ի կամ 17+ ձևաչափի կամ այդ թևի սատարող, ամենևին չեմ սատարում, բայց իրենց պայքարի իշխանության դեմ, բնականաբար, եթե դա պայքար է, ապա այդ պայքարին մաղթում եմ հաջողություն այն հատվածով եւ այն առումով, որ իշխանությունը հաջողվի իրենց հերացնել, իրենց հաջողվի իշխանությունը հերացնել։ Բայց ձեր հարցի երկրորդ մասին անդրադառնալով Վազգեն Մանուկյանի այդ արտահայտությանը, տեսեք, մանիպուլյատիվությունը ինչու՞ է կայանում դա ներկայացնելու, որ ասում են գյումրեցիներին վիրավորեց եւ ասեց, բառացիորեն ասել էր, որ ճանապարհը փակածները բոմժեր են, չէ՞։ Հայկ, բայց ասել էր, չէ՞, այդ արտահայտությունը մոնտաժված չէր եւ անգամ մարդիկ, ովքեր չունեն մշտական բնակության վայր, նրանք ունեն ինքնասիրություն։ Եվ շատ-շատերը չունեն մշտական բնակության վայր, այդ թվում եւ հենց այստեղ Միացյալ Նահանգներում մեր հայրենակիցներից, դրանում որևէ ամոթ կամ որևէ բավատ բան չկա, բայց պիտի հասկանանք, որ զուտ բառային առումով, լեզվաբանական առումով
Որոշ բառեր ձեռք են բերում այլ իմաստներ, սկսվում են մեկ այլ բառով կամ մնում են մեկ այլ բառի շրջանակներում, բայց ձեռք են բերում նաև այլ իմաստներ եւ ակնհայտորեն ինքը այլ իմաստով է։ Այո, զուտ բառի կիրառման առումով ոչ կոռեկտ արտահայտություն է, կարծում եմ, այդ բառը պետք էր փոխարինել այլ բառով, բայց կարելի էր կիրառել այլ կոպիտ բառ։ Հիմա, ինչի է կարելի կիրառել կոպիտ բառ եւ ինչի դա ուղղված չէ գյումրեցիների դեմ, ինչու՞ է կանոն մանիպուլյացիան։ Մանիպուլյացիան, ովհետեւ սա ընդհանուր երևույթ է, ես միայն Մանուկյանի դեպքով սա չեմ ուզում մենք դիտարկենք։ Որովհետեւ ասում են՝ վիրավորեց ժողովրդին, վիրավորեց գյումրեցիներին։ Գիտեք, այդտեղ կարող էին լինել սիսյանցիներ, այդտեղ կարող էին լինել գորիսեցիներ, այդտեղ կարող էին լինել Նորքի երրորդ զանգվածի բնակիչներ Երևանի թաղամասի կամ Դավթաշենցիներ Երևանում։ Դա չէր նշանակելու, որ ինքը վիրավորեց Դավթաշենցիներին։ Հասկանում եք, շատ կեղծ զզվելի տեխնոլոգիա է կիրառվում իշխանության կողմից կամ անուղեղ մարդկանց կողմից։ Դա մարդիկ էին եւ կապ չունի, թե որ քաղաքից էին, որ թաղամասից էին կամ Հայաստանի որ մարզից էին, բացարձակ կապ չունի։ Կարող էին լինել եւ Արցախից մարդիկ, բայց մարդիկ, որոնք կրում են այն գաղափարները, որ իշխանությունը պետք է ատամներով պաշտպանել, եւ այստեղ ինձ հետաքրքրի չէ, իրենք 17-ից են պաշտպանում իշխանությունը, ազգային ժողովրդական բևեռից են պաշտպանում իշխանությունը, դե պաշտպանում են որևէ քաղաքական ակտիվություն չունեցած քաղաքացիների այլ խմբից, բայց մարդիկ, որոնք պաշտպանում են իշխանությունը իշխանության դեմ պայքարողների առջև փողոց ակելով, այդ մարդիկ իմ գնահատմամբ արժանի են կոշտ գնահատականների։ Հիմա այստեղ խոսքը գնահատական բառի մասին է, որը արդեն բոլորովին այլ թեմա է եւ դա մենք արդեն քննարկեցինք։ Չի կարելի ընկնել այս կեղտոտ քաղաքական հնարք մանիպուլյացիայի մեջ, որը պրիմիտիվ ուղերներին է ուղված եւ ասել գյումրեցիներին վիրավորեց։ Ոչ, գյումրեցիներին չվիրավորեց։ Վիրավորեց մի խմբի եւ ժողովրդին էլ չենք վիրավորում դա ասելով, երբ մենք օրինակ ասում ենք, որ այս մարտի կամ այս խումբը հասարակության կամ ժողովրդի այսպիսին է, օրինակ ես հիմա խոսում եմ արդեն մեր մասին կամ ընդհանրապես ընդդիմադիր դաշտի այլ հատվածների մասին եւ ներառյալ նաեւ 17-ի հատվածը, որը այլ հատված է մեզանից, դա ժողովրդին ուղված չէ, դա ուղված է առանձին խմբերի։ Եվ ինչպես կարող ես պայքարել հանուն լավի, եթե վատ գծի մեջ եղող խմբերին չես քննադատում, այսինքն բայց այլ դեպքում ինչի դեմ ես պայքարում։ Կան չէ վատ գաղափարներ, եթե վատ գաղափարներ կան, եթե վատ պահված կա, եթե դավաճաններին սատարում կա, ապա ովքեր են այդ սատարողները, ո ադրբեջանական հասարակությունը կամ ժողովրդի մի հատվածը, չէ։ Դա հայ ժողովրդի մի փոքրիկ հատվածն է, կամ հայ հասարակության մի փոքրիկ հատվածը, եւ այդ հատվածի դեմ պետք է պայքարել, որովհետեւ այդ հատվածը ըստ էության սատարում է, ըստ էության դավաճաններին։ Ես սատարում է երկիրը ոչնչացման տանողներին։ Հիմա ինչ անենք, նստենք քաղաքական կոռեկտության հիմարաբանություններով զբաղվենք եւ որակումներ չտանք պիտակավորներ, այդ ինչ մոդա է, հիմար մոդա են մտցրել Հայաստանում, թե չի կարելի վիրավորել, չի կարելի սա ասել, մարդիկ չգիտեն քաղաքականությունը ինչ է, քաղաքականությունը ներառում է նաեւ վիրավորանքներ եւ այդպես ամոթի առարկա դարձնել եւ կեղծ բարեպաշտ քաղաքակիրտներ խաղալը ինչ իմաստ ունի։ Դա ընդհանրապես հակառակ է։ Ամերիկայում դուք Միացյալ Նահանգներում եք բնակվում, դուք հետևում եք վստահեն Վաշինգտոնում վարվող քաղաքականության ներքին, դուք տեսել եք ինչպիսի ահռելի վիրավորանքների ծավալ կա։ Այո, բայց այնուամենայնիվ նաեւ պետք է հաշվի առնել լայն զանգվածների մտավոր եւ վերլուծելու ունակությունները ու հասկանալ, որ իրենց հետ իրենց խաղակարտերովը պետք անել, որովհետեւ հակառակ պարագայում դա հաղթանակ չէր ունենա այս վարչակազմի պարագային, նրանք օգտագործել են բոլոր մեխանիզմները, հասկացել են բոլոր շերտերին եւ փորձել են օգտագործել այդ հնարավորությունները։ Հիմա, երբ դա արվում է այսպես արճակատ եւ ուղիղ ձևով, գուցե դա չունենա այն արդյունքը, որը պետք է որ ունենար։ Այնուամենայնիվ, ցավոք մեր ժամանակը եթերային մոտեցել է իր ավարտին, շնորհակալ եմ վերլուծության ու նաև գնահատականների համար, հուսամ որ ապագայում կրկին նման վիրտուալ հանդիպումներ կլինեն հասկանալու համար ստեղծված իրավիճակը։ Դե ինչ, կարճատև դադարից անմիջապես հետո մենք կամփոփենք եթերը, մնացեք բարելույս հայերի հետ։